սա մեր հրդեհված տներն ա, մարդիկ չեն ապրում, հնարավոր չի վերանորոգել ոչ մի բան, բոլորը դուրս են եկել, ստեղ ունենք անգամ տանիք, որը բացադյուն ա գալիս, և ապրում են տարեց ամուսիներ հիվանդ ու վտանգի տակ, որ չեն իմանում ինչ կլինի, քանի որ տանիքը բացա վերևից, խոնավ, ահավոր, դեռ հլը ոչ մի տեղաշարժ չունենք մարզպետարանից,